100 անուն պաստար, 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Անչափ շնորհակալ եմ, Տիկին Թովմասյան, հարգելի պարոն արտակարգ դեսպանորդ, լիազոր նախարար, տնտեսագիտության դոցենտ, վարչապետի նախկին թեկնածու, ներկայիս ՄԻՊ թեկնածու, ուրախ եմ, որ այստեղ եք, իրականում, ինչքան էլ որ դա զարմանալի է, բայց շատ զարմացած եմ, թե ինչու մեր ընդդիմադիր գործընկերներն այստեղ չեն, չգիտեմ ինչու են ամաչում ձեզնից, ամաչում փաստից, որ ներկայացրել են ձեր թեկնածությունը, կարծում եմ այդտեղ ամոթալի շատ մեծ բան չկա, ամաչելու ոչինչ չկա, հատկապես որ ես գտնում եմ, որ պարոն Ղազարյան, դուք իրականում ընդդիմության շարքերում, թե ինտելեկտով, թե պարկեշտությամբ, թե մնացած բոլոր որակներով մի քանի անգամ գերազանցում եք ձեզ առաջադրած մարդկանց։ Ինձ համար շատ կարևոր է, որ ընդդիմությունը վերջապես գիտակցել է, որ իր ներսի լավագույն սերուցքը, իր ներսի ամենաներկայանալի անձը, Գուցե ավարտեք, պարոն Ալեքսանյան, կամ ընդմիջում հայտարարեք։ Ամենաներկայանալի անձը դուք եք, պարոն Ղազարյան, դա շատ կարևոր արձանագրում է, ես ողջունում եմ ընդդիմության կողմից այդ հաստ շրիֆտով փաստի ընդունումը, եւ այսուհետ ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է մեր ընդդիմադիր գործընկերներին դիտարկենք հենց ձեր պրիզմայով, այսինքն գիտակցելով, որ ընդդիմադիր ոչ մի պատգամավոր չի կարող ինչ-որ մի բանով ավելի լավը լինել, քան դուք, պարոն Ղազարյան, թե ինտելեկտով, թե պարկեշտությամբ, թե կեցվածքով, թե ներկայանալիությամբ։ Սա շատ կարևոր արձանագրում եմ համարում, շատ կարևորում եմ փաստը, որ դուք այստեղ նստած եք, ցավում եմ, որ ես հանձնաժողովի անդամ չեմ ու չեմ մասնակցի քվեարկության։ Դուք խտրական վերաբերմունք դրսևորեցիք ամեն դեպքում ձեր ելույթում, դա էլ արձանագրենք, հա, ներողություններ կմտածենք։